Gabriel Sundukyan. Gabriel Sundukyan ծնվել է 1825 թվականի հունիսի 29-ին Թիֆլիսում։ Նա բնիկ Թիֆլիսացի էր։ Առևտրական հայրը շուտ էր մահացել, ընտանիքի հոգսը թողնելով կնոջը։ Վերջինիս ոչինչ չի խնայել երեխաների կրթության և դաստիարակության համար։ Gabriel Sundukyan-ը սովորել է եվրոպական լեզուներ, ավելի խորությամբ տիրապետել է ֆրանսերենին։ Խորացրել է ռուսերենի իմացությունը, ինչը հետո կատարելագործել է պետական գիմնազիայում։ Ավարտելով գիմնազիան, 1846-ին ուղևորվում է Սանկտ-Պետերբուրգ և կրթությունը շարունակում տեղի համալսարանի արևելյան լեզուների բաժնում։ 1850-ին ավարտելով ուսումը վերադառնում է Թիֆլիս և Կովկասի փոխարքայության գրասենյակում ստանձնում թարգմանչի պաշտոն։ Gabriel Sundukyan-ը մահացել է 1912 թվականի մարտի 16-ին և թաղվել Թիֆլիսում։ Թեև նա գրել է նաև արձակ գործեր, բայց առավել նշանավոր է որպես թատերագիր։ Նրա հայտնի թատերգություններն են Պեպո, Քանդած օջախ, Էլի մեկ զող, Խաթամալա և այլն։ Իսկ այժմ եկեք մի փոքր խոսենք Պեպո ստեղծագործության մասին։ Պեպոյի գլխավոր հերոսը Պեպոն է, ում քույրը Կեկելը պետք է ամուսնանար, բայց նրա օժիտը նրանք տվել էին մի մարդու, ում անունը Արութին Զիմզիմով էր։ Արութին Զիմզիմովը պետք է այդ գումարը ապահով պահեր, բայց մի օր Բարաթը կորում է, իսկ Արութինը առիթից օգտվելով ասում է, որ Պեպոյին նա պարտք չէ։ Այն ժամանակ առանց օժիտի աղջիկները չէին կարող ամուսնանալ, հետևաբար Կեկելը չէր կարող ամուսնանալ, մինչև Բարաթը չգտնվեր և նրանք չկարողանային օժիտի գումարը վերցնել։ Պեպոն վերջապես գտնում է Բարաթը և նրանք կարողանում են օժիտի գումարը վերցնել, բայց Պեպոն որոշեց խայտառակ անել Արութին Զիմզիմովին։ Արութինը, քանի որ խարդախության պատճառով հարստացել էր, մաքրեց իր ճանապարից Պեպոին և նրան գցեց բանտ։ Պեպոն, քանի որ աղքատ էր, չկարողացավ արդարությունը վերականգնել։